Բարև ձեզ, օրդ լրատվական ծրագիրը սկսում աշխատանքը հանրայնի ուղիղ եթերում։ Այսօր նախագահ Բակո Սահակյանը մասնակցել է ազգային անվտանգության ծառայության 2017 թվականի գործնեության արդյունքների ամփոփմանը նվիրված նիստին։ Ինչպես հայտնել է նախագահի աշխատակազմի տեղեկատվության գլխավոր վարչությունից, նախագահը բավարար է գնահատել հաշվետու ժամանակահատվածում գերատեսչության գործնեությունը, հանձնարարականներ տալով 2018 թվականի նախատեսված աշխատանքների պատշաճ կատարման ուղղությամբ։ Հայաստանի Հանրապետության ազգային ժողովը ընտրել է Հայաստանի Հանրապետության 4-րդ նախագահին։ Արմեն Սարգսյանի թեկնածությունը կողմը քվեարկել 90 դեմ 10 պատգամավոր։ Քվեատուփում եղել է 101 քվեաթերթիկ, որոնցից մեկը անվավեր է համարվել։ Հայաստանի Հանրապետության նորընտիր նախագահ Նիրլի Ազորությունները կստանձնի ապրիլի 9-ին ազգային ժողովի հատուկ նիստում։ Հայաստանի Հանրապետության նախագահ ընտրվելու կապակցությամբ Արցախի Հանրապետության նախագահ Բակո Սահակյանը շնորհավորական ուղերձ է ելել Արմեն Սարգսյանին։ Ուղերձում ասված է. «Մեծ արգո Արմեն Վարդանի, Արցախի ժողովրդի իշխանությունների եւ անձամբ իմ անունից ի սրտե շնորհավորում եմ ձեզ Հայաստանի Հանրապետության նախագահի պաշտոնում ընտրվելու կապակցությամբ։ Վստահ եմ, աշխատանքի եւ կյանքի ձեր մեծ փորձը, խորը եւ բազմակողմանի գիտելիքները մարդկային որակներ կհանդիսանան ձեր պարտականությունների լիարժեք եւ արդյունավետ կատարման կարեւորագույն գրավականներից։ Հուսով եմ, որ ձեր նախագահության ժամանակաշրջանում կշարունակվի Հայաստանի Հանրապետության զարգացումն ու զորացումը, կամրապնդվի Հայաստան-Արցախ սփյուռք կերամիասնությունը, կյանքի կկոչվեն բազմաթիվ ռազմավարական ծրագրեր։ Կրկին շնորհավորում եմ ձեզ, մեծ արգո պարոն Սարգսյան, եւ մաղթում քաջառողջություն, հաջողություններ աշխատանքում եւ ամենայն բարիք», ասված է նախագահ Բակո Սահակյանի Արմեն Սարգսյանին հղած շնորհավորական ուղերձում։ Փետրվարի 28-ին արտգործնախարարի տեղակալ Արմինե Ալեքսանյանը Բրյուսելում մասնակցել է Եվրոպական խորհրդարանում Ղարաբաղյան ազատագրական շարժման 30-ամյակի նվիրված համաժողովին, որը կրում էր Լեռնային Ղարաբաղը եւ Եվրոպական միությունը 1988-ից 2018 թվականների խորագիրը։ Ըստ արտգործնախարարության տեղեկատվության եւ հասարակայնության հետ կապերի վարչության հաղորդագրության, միջոցառման ընթացքում անդրադարձ է կատարվել Եվրախորհրդի կողմից Ադրբեջանա-Ղարաբաղյան հակամարտության սկզբնական փուլում ընդունված բանաձևերին, տարածաշրջանում Եվրամիության ներկայիս քաղաքականությանը, ինչպես նաեւ հակամարտության հետևանքներին առնչվող մի շարք հարցերի։ Իր ելույթում Արմինե Ալեքսանյանն ընդգծել է Արցախ-Եվրամիություն համագործակցության անհրաժեշտությունը, ուղղված մարդու իրավունքների եւ ժողովրդավարական արժեքների ամրապնդմանը, ինչպես նաեւ քաղաքացիական հասարակության զարգացմանը։ Միջոցառմանը, որը նպատակ ուներ խրախուսել եվրոպական հաստատություններին ավելի ակտիվ դերակատարություն ունենալ տարածաշրջանային գործընթացներում եւ մարդու իրավունքների պաշտպանության հարցերում, մասնակցում էին Եվրախորհրդի բազմաթիվ պատգամավորներ, Եվրամիության տարբեր կառույցների աշխատակիցներ, քաղաքական վերլուծաբաններ, դիվանագետներ եւ հայ համայնքի ներկայացուցիչներ։ Համաժողովի մասնակցել է նաև Արցախի Հանրապետության մարդու իրավունքների պաշտպանի աշխատակազմի դեպարտամենտի ղեկավար Արտակ Բեգլարյանը։ Միջոցառումը կազմակերպվել է Հայաստանի Եվրոպացի բարեկամներ եւ Հայկական Բարեգործական Ընդհանուր Միության Եվրոպայի գրասենյակի համատեղ ջանքերով Եվրոպական խորհրդի պատգամավոր, Եվրախորհրդարանում Արցախի հետ բարեկամության խմբի ղեկավար Ֆրանկ Էնգելի աջակցությամբ։ Արդեն 3 տարուց ավել է, ինչ ֆրանսիական Բուկբելեր քաղաքն ու Ասկերանը հրճակվել են որպես քույր քաղաքներ։ Հրճակագիրը ստորագրվել է 2014 թվականի նոյեմբերի 19-ին Բուկբելերի քաղաքապետարանում։ Արցախյան ու ֆրանսիական այդ երկու քաղաքների համագործակցությունն արդեն իր պատուգներն է բերում։ Այսօր ասկերանցիները հանդիսավորությամբ դիմավորեցին իրենց քույր քաղաքից ժամանած պատվիրակության անդամներին Բուկբելերի քաղաքապետ Ռիշար Մալիենի գլխավորությամբ։ Արցախի ժամանած բարեկամ ազգերին ասկերանցիները միշտ էլ դիմավորում են իրենց խորհրդանիշ պարսպի մոտ աղոհացով ու տրամադրություն բարձրացնող զուռնադհոլեհունչունների ներքո։ Գարնանային ծաղկե փնջերն էլ իրենց հասցեատերերն ունեն։ Ֆրանսուհիներից ոմանք առաջին անգամն են Արցախում։ Նվագախմբի ակարդիոնահարն էլ իր հերթին աճելի անակնկալ մատուցեց հյուրերին, հնչեցնելով նաև Ֆրանսիայի հիմնը։ Պատվիրակության անդամների երկրորդ կանգառը ասկերանի պաշտպանության ժամանակ խոցված տանկու շարժանի մոտ էր։ Հյուրերը ծաղկե պսակուց ծաղիկներ խոնարեցին Արցախի ազատության ու անկախության համար նահատակված հայորդիների հիշատակին։ Բարեկամության հրճակագիրը Արցախի ասկերան եւ Ֆրանսիայի Բուկբելեր քաղաքների միջև ստորագրվել է 2014 թվականի վերջերին։
Հրճակագիրը ողջունում է ազատ և ժողովրդավարական հասարակություն ստեղծելուն և զարգացնելուն ուղղված Արցախի ժողովրդի և իշխանությունների հետևողական քայլերը և անընդունելի է համարում Արցախի ժողովրդի մեկուսացումը։ Ասկերանն ու Բուկբելերն իրենց հրճակելով քույր քաղաքներ արդեն 3 տարի է համագործակցում են։ Այդ համագործակցությունից ձեռք ենք բերել մի լավ բարեկամ ժողովուրդ, իդեմս Ֆրանսիայի, որի համար մենք ուրախ ենք, ողջունում ենք նամանավանդ Արցախը բարեկամի կարիք շատ ունի։ Բուկբելերի քաղաքապետը Ռիշար Մալիենն է նշում, քույր քաղաքներ հրճակելով նախ և առաջ նպատակ են ունեցել ամրապնդել երկու քաղաքների միջև բարեկամական կապերը և համատեղ համագործակցություն հաստատել կրթության, մշակույթի և սպորտի բնագավառներում։ Ասում է, համագործակցությունը ոչ թե ձևական, այլ կոնկրետ քայլեր է պահանջում, իսկ Ռիշար Մալիենի ղեկավարած պատվիրակության այս Արցախ արդեն գործնական է։ Que nous allons installer dans une classe. Տարբեր սարքավորումներ ենք բերել հենց դպրոցի համար, որոնք տեղադրենք դասարանում, որպեսզի երեխաները հնարավորություն ունենան ավելի հեշտ շփվեն թե ինտերնետով և օգտվեն ժամանակակից սարքավորումներով։ Մեր աշխատակազմի մասնագետը ինքը հենց կտեղադրի և կսովորեցնի դպրոցի ուսուցիչներին օգտագործելու ձևը սարքավորումների։ Ֆրանսիական Բուկբելերից Արցախ ժամանած պատվիրակության կազմում են նաև քաղաքապետ Ռիշար Մալիենի երկու տեղականներն ու ավականու անդամներ։ Այսի շրջանակում նախատեսել են ոչ միայն անդրադառնալ կրթական ոլորտին, այլև օգնության ձեռք մեկնել շրջանի գյուղատնտեսության զարգացմանը։ Մեր պատվիրակության կազմում են նաև ավականու անդամ, որը պատասխանատուն է մեր քաղաքապետարանի գյուղատնտեսական հարցերով, տեղի գործարարներին, որոնք զբաղվում են հենց գյուղատնտեսությամբ, փորձի փոխանակումը, մեր փորձի և ֆրանսիական, ասենք, այդ ոլորտում ձեռքբերումները կիսվի տեղի գործարարների հետ, գյուղատնտեսների հետ։ Բուկբելերի ղեկավարությունը վստահեցնում է, քույր քաղաքների համագործակցությունն ամուր հիմքերի վրա է դրված և շարունակվելու է տարիս տարի ընդլայնելով ծավալները։ Մասնավորապես ավելի կոնկրետացնելով, մենք մայիսին ունենալու ենք արցախյան օրեր Ֆրանսիայում, մեկ շաբաթ արցախյան, մեկ շաբաթ Ֆրանսիայում, որի շրջանակներում մեր մասնագետներից մեկը իրականացնում է նկարահանումներ և պատրաստվելու է ֆիլմ, որը այդ շաբաթվա ընթացքում ցուցադրվի և հնարավորինս ներկայացնենք Արցախը ֆրանսիացիներին։ Իսկ ինչով և ինչպես կարող են ասկերանցիներն օգտակար լինել իրենց քույր քաղաքի բնակիչներին, հարցին քաղաքապետ Սամվել Աղաջանյանը հպարտությամբ է պատասխանում, կարող են հյուրերին հաճելի օրեն զարմացնել իրենց մարդ տեսակով, հյուրասիրությամբ ու արդարության համար մարտոնչող իրենց ամուր ոգով։ Իսկ թոմատա իրենք են շատ բան ձեռք բերում, մեզ նման մարդկանց հետ շփելով, արաբացու հետ շփելով։ Շատ բան են տեսնում են ժողովրդավարություն, տեսնում են այս փոքր գողտերի կերկրում, մարդիկ ոնց են չարչարում, ստեղծում, արարում, շփելով ժողովրդի հետ, շփելով մեր ղեկավարության հետ, մեր նախագահի հետ, իրանք տեսնում են, որ իսկականից այս մարդիկ արժանի են ազատության և խաղաղության։ Քույր քաղաքների ղեկավարների հանդիպումը շարունակվեց ասկերանի քաղաքապետարանի շենքում։ Հուշանվերների փոխանակումից հետո անդրադարձան շրջանի ժողովրդագրական աճին, ինչպես նաև խոսեցին գյուղատնտեսությունում առկա խնդիրների մասին, պատվիրակության անդամները քննարկեցին նաև առաջիկա 4 օրերի իրենց անելիքները, իսկ շրջկենտրոնի դպրոցականներն անհամբերությամբ էին սպասում իրենց բարերարներին, գիտեին, որ Ֆրանսիայի ժամանած պատվիրակության հերթական կանգառն իրենց կրթօջախում է լինելու։ Գենադի Երեմյան, Աշոտ Գասպարյան, Օր։ Շարժման 30-ամյակին նվիրված Ստեփանակերտի Կոմիտասի անվան երաժշտական դպրոցը հանդես է գալիս հետաքրքիր նախաձեռնությամբ։ Դպրոցի լավագույն սաները համերգային ծրագրով ելույթ են ունենում մայրաքաղաքի դպրոցներում, նպատակ ունենալով նաև իրենց հասակակիցների շրջանում սեր ու հետաքրքրություն առաջացնել երաժշտ արվեստի նկատմամբ։ Ճանաչիր երաժշտությունը խորագրով համերգային ծրագրի մեկնարկը օրեր առաջ տրվել է մայրաքաղաքի համար 1 հիմնական դպրոցում։ Կոմիտասի անվան երաժշտական դպրոցի սաներն այսօր ելույթ են ունեցել Ստեփանակերտի համար 3 միջնակարգ դպրոցում։ Շնորհալի երեխաների ուժերով պատրաստված համերգային ծրագիրը չի կրկնում մյուսին, քանի որ ամեն անգամ ելույթ են ունենում հիմնականում այն երեխաները, որոնք սովորում են տվյալ դպրոցում։ Դա է նաև պատճառը, որ փոքրիկ երաժիշտների, երգիչների գեղեցիկ կատարումները հանդիսատեսի կողմից ընդունվում էին մեծ ջերմությամբ։ Ծրագիրը նաև քարոշչական նպատակ ունի՝ նման միջոցառումների միջոցով երեխաների մոտ հետաքրքրություն առաջացնել դեպի երաժշտությունը։ Իզուր չի այս ծրագրի անունը ճանաչել երաժշտությունը, փոքր
դասարանների երեխաներն են այստեղ համերգում, որ իրանք էլ ճանաչեն այս մեր լավագույն երաժիշտներին, սիրեն երաժշտությունը, մեծ ցանկությամբ հաճախեն մեր երաժշտական դպրոցը։ Երաժշտական դպրոցի 9 բաժիններում սովորում է շուրջ 560 աշակերտ։ Մեծ ցանկություն կա զարգացնել ժողովրդիկների բաժինը։ Դուդուկը, քամանչան, քանոնը, ուդը, բոլոր ժողովրդիկները մի քիչ զարգացում ապրի և երեխաները ցանկանան հաճախել այդ բաժինները։ Մայրաքաղաքի բոլոր դպրոցներում ելույթ ունենալուց հետո նախաձեռնության հեղինակները մտադիր են համերգային հատուկ ծրագրով այցելել նաև զորամասեր։ Գոհար Ռուստամյան, Հայկ Բաբայան, Օր։ Այս ժամի համար նախատեսել էինք այսքանը, հետևեք իրադարձությունների զարգացմանը ժամը 20-ին, մինչ այդ ժամը։ Հանրապետության տարածքում կդիտվի փոփոխական անպամածություն, առանց տեղումների եղանակ, վարկյանում 3-ից 8 մետր արագության հարավարը մտի անգամի, օդի ջերմաստիճանը գիշերը 2 աստիճան ցրտից 1 աստիճան տաքություն, ցերեկը 9-ից 14 աստիճան տաքություն։